Pirlus Prime Residence. Jerevani Norkentrona. Նախկին տաղակապետը սկանդալային հայտարարություններ արել կապված հայտնաբերած թմրանյութի հետ և ասեց, որ բավականին չափ կորել է, հա, ինչ է եղել տեղյակ է, կամ ինչ կան էր անգրավել պետք, ինչ է Բեկը որևէ թմրանյութ չի ագրավել, այդ թեմայով բազմիցս առիթ ունեցել եմ նշելու, որ ազգային անվտանգության ծառայության տիրույթում է եւ Բեկը որևէ մեկնաբանություն չի կարող տալ։ Բայց սահմանը չէ, այս ինքն ասում է, որ հանձնել է Հայաստանին եւ անհետացել է մոտ 270 կիլոգրամ, եթե չեմ սխալվում։ Ես ասում եմ, որ պետական երկմունքների կոմիտեին ոչինչ չի հանձնվել եւ վստահ եմ, որ նաեւ ոչինչ չի վերացել, մնացածը դիմք իրավասում առնում։ Մադասյան, դուք ինչպես կգնահատեք արդարադատության արդեն նախկին նախարար Գրիգոր Մինասյանի աշխատանքը։ Դերական, ես բոլոր այն վայրերում, որտեղ աշխատել եմ, ցանկանում եմ, որ բոլոր նախարարները, լոր պաշտոնյաները արդյունավետ գործ են կարծում եմ, բազմաթիվ դերական վաշարժեր են եղել եւ այդքանը։ Մադասյան, բոլորը գող էին, ինչու՞ Ես չեմ կարծում, որ իրավասու են որևէ մեկնաբանել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների կամ մի մասի դիրքորոշումը։ Հավաքություն, որ մի օր էլ ձեր հանդեպ նման ստորագրավակ իրականացնեն ձեր աշխատանքից ինչ կարծեք։ Ես եթե դժգոհ են լինում մեր պատգամավորներից որևէ մեկը որևէ մեկի գործունեությունից, միշտ ասում են դրա մասին, քննարկումներ տեղի ունենում, ես մտավախություններ չունեմ, ոչ։ Ես չգիտեմ, չունեմ նման դրկատ, շնորհակալություն։